Լրատվական ռադիոն ներկայացնում է Վրաստանում հանրային կարծիքի ուսումնասիրման ուսումնասիրությունից եւս երկու կետ առանձնացնենք արդեն արտաքին քաղաքականությանը վերաբերող, մասնավորապես ըստ Վրաստանի քաղաքացիների, որ պետություններն են համարվում Վրաստանի բարեկամ երկրները եւ որոնք ոչ բարեկամ, ոչ այնքան։ Վրաստանի համար ավանդաբար առաջին տեղում որպես բարեկամ գտնվում է Ուկրաինան։ Վրաստանը Ուկրաինայի հետ Գուամի հետ է գտնվում, Գուամ դեպիսի միավորում կա, դրա մասին մենք համարյա թե մոռացել ենք, Վրաստան, Ուկրաինա, Ադրբեջան, Մոլդովա, հա, առաջ Ուզբեկստանն էր այդտեղ, վերջի տարիների ընթացքում մենք իսկապես դրա մասին մոռացել ենք, բայց ամեն դեպքում այնտեղ այն գործել է ինչ որ ժամանակ բավականին ակտիվ 2000-ականների երկրորդ կեսին, հա, ամենաշատ։ Բացի դրանից որոշ ուկրաինացիները Վրաստանի տարածքային հակամարտություններում պայքարել են Վրաստանի օգտին եւ վրացիները Ուկրաինայի օգտին, եթե ես չեմ սխալվում, 300 վրացին որպես կամավոր մասնակցել է Ուկրաինայի հակամարտությունում եւ նրանց 90%-ը Ուկրաինայի կառավարության կողմից, հա, նրանց միավորել է Ռուսաստանի դեմ հանդես գալը։ Հա, հիմնականում դա։ Եվ այսպես Ուկրաինան դարձել է Վրաստանի ամենամեծ բարեկամ, եւ տարիների ընթացքում այս պատկերը չի փոխվում։ Ուկրաինան որպես Վրաստանի ամենամեծ բարեկամ համարում է 92-94%-ը, եւ ընդհանրապես որպես վատ հարաբերություններ Վրաստանում գնահատում են հիմնականում իրենց հարաբերությունները Ռուսաստանի հետ, այսինքն այս պայդրությամբ 10%-ից ավելի քիչ է համարում, որ Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունեն, եւ 80%-ից ավել համարում են, որ վատ հարաբերություններ ունեն։ Հետաքրքիրը ինձ թվում է, մեզ համար ամենահետաքրքիրը Հայաստան, Թուրքիա։ Տասնյակում մենք կանք բարեկամ երկրների։ Դե հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։